քանի հարց ունեմ։ 3500 դրամով բարձրացնել։ Այսօր նոր համայնքապետի երդման արարողությունն է Վոլոդյա Գրիգորյանի սպանությունից հետո ընտրված։ Դեպքերի զարգացումը այս պահի դրությամբ ինչպես կգնահատեք։ Ես աղջիկ ջան, տեղյակ չեմ, այդ բաներին ես ծեր մարդ եմ, 85 տարեկան, ես ոչ հետաքրքրում եմ, ոչ էլ։ Լուրերն էիք թերթում, ձերբակալություններ եղան, կալանավորված անձինք եղան, տարբեր միջադեպեր։ Ես իրանց չեմ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչեմ։ Մեր հայ ազգը մեղք է, մեկը մյուսին ամեն մի մասնավոր բանի համար չպիտի իրենց վերաբերմունք ցուցաբերի։ Աղջիկ ջան, այդքան բան ես չեմ ցանկանում, որ մեր հայ ժողովուրդը տառապի ինչ որ մի հասարակ բանի համար։ Ափսոս էր, երիտասարդ տղա էր, բաս չի, շատ լավ ղեկավար էր ընտրել է։ Չեն թողնում, որ հայ ազգը ինչ որ առաջընթաց ունենա։ Ինչ ասեմ։ Շփվել էիք Վոլոդյա Գրիգորյանի հետ, երբ Այո, համայնքապետ եղավ։ Շատ հոյակապ, ամեն հարցում ինչ դիմել եմ, դուժե ինքը արել է, աղջիկ ջան։ Հա, կատարել։ Խնդրանքս կատարել, ես շնորհակալ եմ իրանից, իրա ծնողներից, այդքան բան, աղջիկ ջան։